Պլանշետս տուր։ Արա, էս կիա զարյադկեն մի տոկոս, արա։ Արա, ձեզ չեմ ասել զարյադկի դրեք, արա։ Դե նայ, էսի միլիարդատեր Սլավիկն էր։ Մի անգամ մեզ խաբեց գործի մեջ, ու հիմա նայ ոնց է իրա տեսքը։ Սաղ ձեռից վերցրինք, սարքինք բոմժ։ Վայ, վայ, վայ։ Իսկ էս մեկը Վիլենն էր։ Իրա դեպքը Քոնինի նման ա։ Ինքն էլ մի ժամից ասեց փողը կբերեմ, անցավ մի ժամ մի րոպե, չբերեց, գնացինք իրանց տուն ու Բայց ինչի՞ ա մութ։ Հա, դե գիշերով էինք գնացել, լույսի փողը չէր տվել, մութ էր։ Բայց սև ա նկարը, կարող ա ինքն էլ ձեր գլուխը կերե։ Հա, ինքը մեր գլուխը կերել ա, մենք էլ հիմա մահացած ենք։ Հա։ Իսկ էս մեկը։ Էս մեկին էլ Շանորն եք, հա, գցե։ Արա ես, քեզ չեմ ասել, էսի գործնական պլանշետ ա, սրանով խաղեր մի խաղացեք։ Տարդի զարյադկեն, ա, նստավ զարյադկեն, տուր ստե երշիկս։ Լսի, քեզ ինչ եմ ասում, Կարկուտը ինքը դաժան տղա ա, բայց լուրջ մարդ ա։ Դու կրեսիշ անլուրջ բաներ եք խոսում ու անում։ Չէ, ոնց որ ասենք, աղը բերեք, լցեմ սրա քյալեն ուտեմ արդեն, արա։ Էս եմ ասում, էլի, արա անլուրջ բաներ եք դուք խոսում։ Ասում ես անլուրջ, հա? Այնց նոր իմ ականջին փսփսացին, որ Կարկուտի աջ ձեռն ա ստե։ Փետուրը! Փետուր։ Ո՞ւր է էդի, արա։ Մեզ խաբող չի ծնվե, արա։ Ընկեր Թովմասյան։ Դու ճանաչում ես Փետուրին։ Չէ, դե էս արդեն ձեռարնոցի ա։ Հələ մի հատ քանդեք սրանք։ Էս ի՞նչ ա ստե կատարվում, Մաքս։ Ընկեր Թովմասյան, մեր թատրոնի դերասաններին վարձել էին, որ ինչ-որ մեկին վախացնենք։ Էդ ինչ-որ մեկն է, պարզվեց, որ դուք եք։ Ո՞վ էր վարձել, արա։ Հələ քանդեք սրանք։ Քանդենք, Փետուր։ Հələ դերիցը դուրս արի, արա։ Հələ մի հատ ասեք, ով ա ձեզ վարձել ու քանդեք սրանք։ Չքանդեք, հələ տղեկ, չքանդեք։ Ես իմ վարձելով։ Դու Տորմուզ։ Խի արա, թատրոնի բիզնես էիր դնում։